Արգելի գործընկերներ, նախ տեղեկացնեմ, որ քվեարկությանը դրվելու փաստացի փոփոխված, ձեր առաջարկով փոփոխված, այսինքն 11 անդամ նախատեսող հանձնաժողովի տարբերակը, դա 1. Երկրորդ, ճիշտ ասած շարունակելով պարոն Բագրատյանի 3-ը, եթե չեմ սխալվում, պարոն Բագրատյանի 3-ը հարցադրումը կապված աուդիտորական ծառայության ներգրավման հետ, ես 3 հիշեցի, որ ազգային ժողովը կարելի ասել ունի իր աուդիտորական ճակերտների մեջ կազմակերպությունը, ես խոսում հաշվեքննիչ պալատի մասին, եւ չգիտեմ օրենքի տեսանկյունից թե դա ինչքանով է հնարավոր, բայց համենայնպես կփորձենք ներգրավել հաշվեքննիչ պալատը ինչ որ ֆորմատով, չգիտեմ ինչ ֆորմատով, բայց համենայնպես դա դիտարկվող տարբերակ է։ Երբ ազգային ժողովում հնչում են առաջարկներ զերծ պահել որևէ բանը քաղաքականությունից, դա ճիշտ ասած մի փոքր իմ համարան անկալելի է, որովհետև նույնիսկ ապրիլյան հանձնաժողովի աշխատանքները բավականաչափ քաղաքականացված էին, գոնե հայտարարությունների մակարդակով, բայց այնուամենայնիվ մեր նպատակն է մեզ այստեղ պատվիրակած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և ոչ միայն մեզ այստեղ պատվիրակած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցերին պատասխաններ գտնել։ Ես շատ կուզենայի իհարկե եզրափակվել այսքանով, բայց քանի որ երեկվա խայտառակ միջադեպը այս քննիչ հանձնաժողովի քննարկման ժամանակ էր, ես ուզում եմ պարոն Ռուբինյանին և քաղաքական մեծամասնությանը որոշակի ինֆորմացիա փոխանցել։ Պարոն Խաչատրյանը կարծես որոշել էր 3 կասկածի տակ դնել, ես իրավունք ունեմ որոշ բառեր օգտագործել, թե չունեմ։ Նախ պարոն Խաչատրյան, ձեզ տեղեկացնեմ, որ որպես ազգային ժողովի պատգամավոր ես ցանկացած հայտարարության իրավունք ունեմ և խոսում եմ իմ խղճի և մտքի կամոք։ Իսկ ձեզ արգելի գործընկերներ, որ և պարոն Ռուբինյանը, որ այդպես անձնազոհաբար պատրաստ էր նաև անվտանգության ներգրավմամբ պաշտպանել պարոն Խաչատրյանի պատիվը, թեպետ պարոն Մանուկյանի խոսքի հետ կապված կարծում եմ որևէ խնդիր չկա, Արցախը ուրացողը չի կարող դավաճան չանվանվել, ուղղակի ուզում եմ մեջ բերեմ Վիգեն Խաչատրյանի այս տարվա փետրվարի 9-ին, եթե չեմ սխալվում, ֆակտորին արած, հեսա ավարտում եմ նախադասությունից, ֆակտորին արած հայտարարությունը, իշխող քաղաքական ուժը դեռևս չունի անհրաժեշտ հասունություն։ Այս է Վիգեն Խաչատրյանի կարծիքը ձեր մասին, հարգելի գործընկերներ, և այդ անձին դուք երեք անվտանգության ներգրավմամբ պաշտպանում էիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լրություն։